Ոնց հասկանում եմ, ապահով չի ու մեր զինվորներն էլ ապահով չեն։ Այսքան բան, իմի կսպասենք ինչ պատասխան, իմի ինչ ընթացք ունենա։ Երեք ծնողները պաշտպանության նախարարությունում կրկին հավաքվել էին, հա, առաջարկել էին, այսինքն պարզաբանել էին այսպես որոշակի հարցեր, ապա նշել էին, որ հանդիպում կկազմակերպեն գլխավոր շտաբի պետի հետ, երկու շաբթի օրը չեն խաղում։ Այո, այո, մի քիչ ավելի լարված իրավիճակը, ես մնացած մանրամասնությունը չեմ կարող ասել պաշտպանության նախարարության գործողությունները ինչ նպատակ ունեն կամ ինչ է որոշում անել։ Բնականաբար ոչ հասարակության, ոչ էլ ժամկետային զինծառայողի ծնողի չեն քննարկում, բայց իրավիճակներից ելնելով մենք տեսնում ենք, ոչ մի դրական շարժ չկա, մեր զինվորների օգտին, ուստի մենք անկախ ամեն ինչից ոչ սպասենք հետևանքները ավելի բարդանալու մեն գործողություններ արեք, նախորդ կունեն հարավորիսը, այդ ապահովությունը դեղ ապահովեն։ Շատ խոստումներ կան, շատ պաշտպանության նախարարներ շատ խոստումներ տվել, բուժա զնում անցկացնել, բայց հասկանում եմ որոշակի զինվորներ կան, որ առողջական վատացումներ ունեն կամ ինչ-որ այլ-այլ վիրավորումներ ստացած, բայց այսօր ինչ-որ վերականգնողական աշխատանքները կամ թերիա կամ ոչ լրիվ առողջացած, բայց երի տանում են նույն կարգավիճակի ծառայության։ Այսինքն կազմակերպումը ո՞նց է անում։ Ես չեմ կարող ասել ամեն բան, ասեմ իմ փոխարեն խոսեմ կամ պաշտպանության նախարարության գործողությունների մասին խոսել։ Այսինքն ես ծնողեմ, տեսնում եմ այն ինչը, որ տեսնում եմ։ Տեսնում եմ այն բադփաստերը, որ այսօր բարձրաձայնը դուս է գալիս։ Իմ պաշտպանության նախարարության աշխատանքն է ծնողը պիտի անի, ես չգիտեմ։ Պաշտպանության նախարարության գործողությունը ո՞րն է անտեղ։ Ինչ երաշխի կա տալիս։ Երաշխավորումն է նորմալը, հաջորդ օրը ուրիշ բան ես լսում։ Երաշխավորում են զինվորին ապահովա, տեսմես ուրիշ բան։ Իմի, եթե պաշտպանության նախարարությունը ի վիճակի չէ գործողություններ կատարելու, երաշխավոր իրա զինվորի անվտանգությունը, այո, անվտանգության երաշխիքն են նա։ Բայց կարևոր չէ մեր իմի զինվորները այս պահին որտեղ են, որ հատվածի վրա են, որ պահին են, հին բանը թաղերում են, խնձաբերքում են, այնտեղ ժողովուրդը պաշտպանում իրա սահմանները, բայց ինչ գործողություն է անում։ Եկեք պաշտպանության նախարարության փոխարեն զինվորը պետք է բանը ժամկետային զինծառայողի զինվորը պետք է որոշի ինչ պետք է անի։ Ես իմ մենք ծնողներով իրաց փոխարեն պատասխանենք իրանց աշխատանքների համար։ Երբ պետք է իրանց աշխատանքները ավելի լիարժեք դարձեն, ավելի հստակեցնեն իրանց պատասխանները, երբ պետք է լիարժեք բավարարեն տված խոստումը իրականացնեն։ Այսինքն ապահով են, իմի ոնց տեսնում ես այն ամեն ինչը, թե չեմ կարում ասեմ, այսինքն չմեկնաբանեմ մնացած հարցերը, բայց տվյալ իրավիճակում երեք-երեք չեմ իսօր կամ ինչ որ կատարվում է, ինչ են անում հիմի, այսինքն նույն ձևով ռուս խաղապանն այդ բան անում, խաղաղություն ապահովում, ում ապահովում, խաղաղություն ապահովում, ապահովում ադրբեջանցիների խաղաղությունը, թե իրանց գործողությունները մետր-մետր առաջ գալով։ Եթե որոշված էր, որ պիտի որտեղ կանգնած է մեր հայ զինվորը, որտեղ մնաց էր, որ դիրքերում կանգնած է, այդպես էլ պետք է պահպանվի, բայց ոչ տեսնում ենք, այլպես է չի պահպանվում։ Այսինքն Ռուսաստանը ի՞նչ գործողություն է անում։ Ի՞նչ քարտ է զաբերում։ Կռիվը վերջացել է, ավարտվել է, բայց կռվից հետո ավելի է հետ վիճակն ավելի է բարդացել։ Ի՞նչ է անում ռուս խաղապանը։ Որ հատվածով, որ տեղով վերջացել էր պատերազմը, որտեղ գտնվում էին մեր զինվորները, մեր բարձունքները, որտեղ որ գտնան, այդպես պետք է մնար։ Բայց շարունակ է մնացած ինչա կատարվում։ Հիմա նույնները դումում ենք Ռուսաստանի դեսպանատուն կամ իրանց կարծիքով ինչ ընթացք ունենում։ Ինչ են որոշելու անելու։ Մեր երեխի ճակատագիրը շատ կարևոր է։ Ինչքան հնարավորության նախորոք է ամեն ինչը եւ ցածկ զավեց այդ նախորոք ամեն ինչը որ կատարվի։ Հիմա ապահով են, ապահով չեն կամ պետք է մեկնաբանության կառավարությունը պաշտպանության նախարարության դարձը Ռուսաստանի հա գերատեսչությունն ասել երաշխիքների մասին։ Քանի որ երաշխիքի մասին Վլադիմիր Պուտինն ա տվել համակող այ կառավարությունը իր կողմը, գիտեք ինչ կա, երևի դուք ավելի լավ ինձանից գիտեք, որ այսօր այնպեսի քաոսային իրավիճակ է ստեղծվել,
Ես չգիտեմ, չմեկնաբանեմ, այ աչ կողմ, ձախ կողմ ինչ է կատարվում, ով ինչ նախապաշարումներ, ով ինչ նախասիրություններ ունի այս երկրի նկատմամբ կամ ով ինչ ունի։ Ես մենակ իմ զինվորի համար եմ, ուրիշ բան չունեմ այստեղ անելու։ Ով ինչ նպատակներ ունի, ով ինչ քայլեր անում, ով ում համար է ինչ ձեռնարկում, ով ինչ ցույց է անում, ով ինչ է, դա ինձ չի հետաքրքրում։ Ես իմ ժամկետային զինծառայողի համար եմ անհանգստանում, մենակ ես չեմ, մնացած ծնողներն էլ հանդերձ։ Արձակուրդներին տրամադրում ժամկետային։ Արձակուրդները տրամադրում են, դերին որդին չի եկել, ծնողները կամ որ իրանց որդիները եկել են, անկախ ամենից բնական է դժգոհություն կա այդ կարճ ժամկետը տրամադրված, դա որ բացարձակ չի բավարարում իրանց տված արձակուրդին, համեմատական զուգահեռներ են տանում, Հայաստանի զինվորը կարա ծառայել 10 օրյա հանգիստ, բայց մեր զինվորը 5 օր է, գնալ գալու ճանապարհներ հաշվի առնելով, բնական է, այդ տարաձայնության էլ ենք էլի հաշտվում, ամեն ինչին հաշտվում ենք, բայց այսօր փաստացի վտանգի մասին ենք անհանգստանում, զինվորի ապահովության համար ենք անհանգստանում։ Խոսում եք ձեր որդուն ինչ ասում։ Խոսում եմ իմ որդուն հետ, ինձ կարծում եմ ոչ մի զինվոր ոչ մի բան չի ասում, նորմալ է, լավ է։ Եթե ես արդեն բուրս դնում անցկացնում եմ կամ մեկ ինչ-որ մոտեցումներ կամ բան, դուք լավ գիտեք, որոշ չաստեր չկատարսես, չնկարագրեմ էլի այդ իրավիճակները, որտեվ կրկնվում ասա ծնողներ նույն բան են կրկնում, ես նորից նույնը չկրկնվեմ։ Ուղղակի ապահովություն է, մի նույնն էլ ուզում եք Ռուսաստանի կողմից այդ ապահովություն մեր հայ զինվորների մասին, մեր ժամկետային զինծառայողների մասին։